Առավոտ լուսոյի առաջին հատվածը հագեցած էր երաժշտությամբ եւ երաժշտական աշխարհում իրենց ուրույն հետքն ու ձեռագիրը թողած արտիստներով ու երաժիշտներով շարունակվելու է դա դեռ, որովհետեւ այսօր բավականին երաժշտական եւ արվեստային է լինելու առավոտ լուսոն, բայց հիմա մի փոքր պետք է ուղղությունը փոխենք, որովհետեւ մեր տաղավարում մեր այսօրվա առաջին հյուրերն են եւ պետք է ներկայացնեմ նրանց թեման տեխնոլոգիական կրթություն հիմնադրամը հիմնադրման օրվանից տրամադրել է ավելի քան 1000 ամբողջական եւ մասնակի կրթաթոշակներ մարզերի բնակիչներին եւ Լեռնային Ղարաբաղից տեղահանված մեր հայրենակիցներին ու պատերազմի վետերաններին ու հաշմանդամություն ունեցող անձանց իրականում այս ծրագրերը բավականին շատ են մի ամբողջ զեկույց կա որ հնարավորության դեպքում կփորձենք այսպես մասնակի նաեւ ներկայացնել եւ ամփոփել ինչի մասին է խոսքը արդեն մեր հյուրերի հետ այդ բոլոր մանրամասները երևի կպատմեն հենց մեր հյուրերը մեր տաղավարում են տեխնոլոգիական կրթություն հիմնադրամի տնօրեն Լևոն Թադևոսյանը ողջույն եւ Armenian Code Academy-ի հիմնադիր տնօրեն Նարեկ Ասլիկյանը ողջույն ուրախ ենք առավոտը սկսել ձեզ հետ եւ խոսենք հիմնադրամի մասին մի փոքր մեր հեռուստադիտողներին էլ պատմենք ինչ հիմնադրամ է ինչպես եղավ գաղափարը այն ստեղծելու Տեխնոլոգիական կրթություն հիմնադրամը ստեղծվել է 2022 թվականին ACA-ի հետ համատեղ, որի նպատակը կայանում էր տեխնոլոգիական կրթությունը հասանելի դարձնել շատ լայն շահառուներ։ Այսինքն մարդկանց թե մարզերի բնակիչների համար, թե Արցախից տեղանված մեր հայրենակիցների համար, թե կանանց համար եւ թե բոլոր այն մարդկանց համար, ովքեր չունեն այդ հնարավորությունը։ Բացի դրանից մեր հիմնարար ուղղություններից մեկն է նաեւ առցանց կրթությունը, որտեղ անհատները կարող են մասնակցել տարբեր ուղղություններով իրենց գրագիտության մակարդակը բարձրացնել, թե տեխնոլոգիական, թե ֆինանսական եւ թե այլ եւ մասնակցեն այդ դասթացներին։ Այս օրինակի համար on-line հարթակների, առցանց հարթակների միջոցով շուրջ 6000-ից ավել մասնակից մասնակցել է ֆինանսական գրագիտության դասթացին, 2000-ից ավել շահառու մասնակցել է թվային գրագիտության դասթացին, որը տալիս է ամբողջական հնարավորություն, սկսած թե ինչպես հեռու մնալ ձեր ծառայություններից, ինչպես օգտագործել on-line հարթակները, ինչպես ինքնակրթվել օգտագործելով on-line հարթակները եւ ինչպես մնալ պահանջված ներկայիս աշխատանքային շուկայում։ Ինչպես է հասկացանք, իսկ ինչու այդ միտքը առաջացավ, որն է վերջնանպատակը, այսպես ասած, եւ արդյոք կարողանում ենք մենք այս կրթական process-ից, կոմպոնենտից հետո անցում կատարել հաջորդ փուլ։ Միանշանակ, այստեղ կարևոր, օրինակ մեր ծրագրերի շահառուները մենք միշտ բաժանում ենք տարբեր խմբերի, հա, մենք շատ մեծ կարևորություն ենք տալիս կանանց կրթությանը, այսինքն կանանց կրթությանը, ովքեր որ դուրս են մնացել աշխատաշուկայից ինչ-ինչ պատճառներով, բայց այստեղ շատ մի քանի տարի դուրս մնալուց հետո իրենց համար կարիք կա իրենց կարողությունների զարգացումը եւ հմտությունների թարմացումը եւ հետ բերել շուկա։ Այդ իսկ պատճառով բայց այդ մարդիկ միաժամանակ շատ զբաղված են լինում, որպեսզի կարողանան մասնակցել հստակ օրերի, հստակ ժամերի դասընթացների։ Այդ իսկ պատճառով էլ հենց այսպես առցանց կրթության միջոցով, որի ժամանակ իրենք կարող են կամայական օրվա ժամի եւ կամայական պահի եւ կամայական տեղից միանալ այդ դասընթացներին։ Ու այս հենց կամայական տեղից արտահայտությունը մեզ տալիս է աշխարհագրական ազատություն սահմանամերձ գյուղերից սկսած Երևանով վերջացած բոլոր տեղերը հասանելի լինեն։ Գուցե ապագայում Հայաստանից դուրս թե այդ փորձը հիմա էլ ունենք։ Հնարավոր է մենք ավելի կենտրոնացնենք Հայաստանի շահառուների վրա, այո։ Նարեկ, երբ եթերից մինչ եթերը մենք զրուցում էինք, Լևոնն էլ նշեց, որ թվերը, շուկայի վերլուծությունը, մասնավորապես հենց ձերն է, շուկայի վերլուծությունից, ինչպես դուք սիրում եք նշել, մի փոքր խոսենք եւ ներկայացնենք նաեւ ցուցանիշները։ Այո, իհարկե։ Մենք անցած տարի ենք սկսել շուկայի վերլուծությունը տրամադրել եւ կիսվել բոլոր մասնակիցների հետ ոլորտի։ Իմ ջարդոց շատ կարեւոր հանգամանք է դա, որովհետեւ ճիշտ թվերին չէին տիրապետում ոչ կազմակերպությունները, ոչ տեխնացուները, աշխատակիցները եւ այլն, թե քանի մարդ ունենք աշխատակից օրինակ ոլորտում կամ ինչ կազմակերպություններ են ներկայացված, ինչ տիպի կազմակերպություններ են ներկայացված եւ այլն։ Եթե թվերը ներկայացնեմ, մոտ 59000 մարդ այս պահի դրությամբ զբաղված է տեխնոլոգիական ոլորտում եւ 1250-ից ավել ակտիվ կազմակերպություն ունենք այս պահի դրությամբ, որ
որից ամեն երրորդը գլոբալ կազմակերպության մասնաճյուղ է։ Դա իրականում շատ լավ ցուցանիշ է ընդհանրապես, որ նկարագրում է հայկական տեխնոլոգիական ոլորտը որպես գլոբալ տեխնոլոգիական ոլորտ, ինչ որ ակտիվ մասնակից։ Տեխնոլոգիական կրթության մասին երբ որ խոսում ենք, այսպես ինչ որ վերացական տերմին ինչ կարծես թե լինի, բայց անդրադառնում է տարբեր ոլորտների, այսինքն ցանկացած ոլորտ իրենից ինչ որ մի հատված կոմպոնենտ ունի, որն է ամենապահանջվածը, որն է ամենազարգացվածը Հայաստանում։ Տեսեք, շուտով երևի այդ տերմինը ընդհանրապես չի լինի տեխնոլոգիական ոլորտ, որովհետև բոլոր ոլորտները իրոք լինելու են տեխնոլոգիական, այս տաղավարում էլ նստած ենք, ամբողջը տեխնոլոգիա է մեր շուրջ փաստացի, եթե նայենք ամենապահանջված մասնագիտություններին, թե ոլորտներին, որովհետև երկու տարբեր բաներ են։ Եկեք մասնագիտությունների մասին խոսենք։ Մասնագիտությունները երևի ավելի հետաքրքիր կլինի։ Քանի որ հիմա արհեստական բանականությունն է մտնում որպես ամենագլխավոր խաղացող ոլորտի ու շուկայի, աշխատաշուկայի։ Եվ խոչընդոտը որոշ մասնագիտությունների համար։ Ինձ թվում է չէ, իմ սիրած արտահայտությունը այն է, որ արհեստական բանականությունը կփոխարինի մարդուն, որը չի օգտագործում արհեստական բանականություն։ Այսինքն եթե մարդ օգտագործում արհեստական բանականությունը, իր ինքը անփոխարինելի է։ Շատ լավ ծածկագիր է առաջ շարժվելու համար AI-ի հետ։ Հա, անպայման։ Եվ ստացվում է, որ ամենապահանջված մասնագիտությունները մի կողմից այն մասնագետներն են, որոնք ստեղծում են արհեստական բանականություն, այսինքն թվերագետներն են, ինչի համար շատ խորը մաթեմատիկական գիտելիքներ են պետք։ Եվ երկրորդը այն մարդիկ են, որոնք կարողանում են ճիշտ խնդիրներ դնել արհեստական բանականության առջև։ Եվ այստեղ ընդհանրապես տեխնիկական գիտելիքներ պետք չի, պետք է պատկերացնել ուղղակի ինչպես է ամեն ինչ աշխատում։ Նաև հայաստանյան իրականության մեջ այդ ցուցանիշները ամենաբարձրն են։ Հայաստանի համար արհեստական բանականության ոլորտի մասնագետները, ինչպես նաև կազմակերպությունները շատ ավելի շատ են, քան տարածաշրջանում ուրիշ երկրներում, որովհետև մաթեմատիկայի բազան Հայաստանում պատմականորեն ավելի ուժեղ է եղել։ Եվ մի հատ էլ ցուցանիշ կա, որով մենք առաջիններից ենք ամբողջ աշխարհում, դա կանանց ներգրավվածությունն է տեխնոլոգիական ոլորտում։ Այս պայմանությամբ 40% ամբողջ ոլորտի կանայք են, իսկ աշխարհում ընդունված է 10-15% որպես նորմա։ Եվ նույնիսկ տեխնիկական մասնագետների մեջ մոտ 29% կանայք են։ Սա ինչ խոսք անսպասելի բացահայտում է, ես չէի սպասում, որ ամենա այսպես բարձր ցուցանիշը ներգրաված ոլորտներից է նաև կանանց է եւ նաև կանանց այդ ներգրավվածությունը, որովհետեւ սովորաբար երբ մենք խոսում ենք, ինչ որ այլ ոլորտներ ենք բացահայտում, որոնք որ այսպես թե այնպես մեզ ծանոթ են։ Բայց արի ուտես որ թվերը այլ բանի մասին եւ քանի խոսում ենք գեղեցկության, մայրության եւ կանանց մասին, եւս մեկ ուրախալի ցուցանիշ արձանագրենք այսօր։ Լևոն, արդյոք նաեւ այս վերլուծությունները թվերը եկան ապացուցելու, որ պետք է ստեղծել այսպիսի մի հնարավորություն մարդկանց համար սովորելու եւ նոր մասնագիտական հմտություններ ձեռք բերելու, իհարկե շատերի համար դա կլինի սկզբնական բազային գիտելիքներ, որոնք հետո խորացնելու դեպքում կդառնան ապագա մասնագետներ։ Միանշանակ, այստեղ մի քանի բան կարևոր եմ, խոսելով շարունակելով կանանց հմտությունների զարգացման թեման, մենք շուտով ծրագիր ենք սկսելու մեր գործընկերների հետ Գեղարքունիքի մարզում կանանց թվային մարքեթինգի հմտությունները զարգացնելու ուղղությամբ, բայց այստեղ շատ մի հատ կարևոր կետ կա, որ շատ կարևոր է, որ անհատը, ով որ համալսարանը ավարտելու կամ համալսարանը սովորելու կամ դպրոցը ավարտելու ընթացքում ամբողջությամբ պատկերացնի այն մասնագիտությունը, այսինքն դպրոցի դեպքում պատկերացնի, որ մասնագիտությունն է ինքը ընտրում, այսինքն մասնագիտական կողմնորոշումը իր լավ լինի, իսկ համալսարանի դեպքում այն կոնկրետ ուղղվածությունը, որով ինքը ուզում է զբաղվի եւ իրեն դա հետաքրքիր է, եւս մի անգամ նա բացահայտի։ Այդ իսկ պատճառով մենք եւս մեկ այլ ծրագիր, որ սկսում ենք, դա համալսարանների ուսանողների համար իրենց աշխատունակության բարձրացման ծրագիրն է, որպեսզի այդ մարդիկ բացի ակադեմիական կրթությունից եւ այն ամեն ինչից, ինչ որ համալսարանը տրամադրում է, նաեւ պատրաստ լինեն շուկային, շուկայի տեսանկյունից։ Այսինքն իրենց տրվի հավելյալ գիտելիքներ, հմտություններ, այստեղ ավելի ճիշտ բառն է, որպեսզի այդ մարդիկ կարողանան շատ արագ եւ հեշտ մուտք գործեն շուկա։ Ու հետազոտությունը դրա հենց կարևորագույն կետերից մեկն է։ Այսինքն մենք միշտ խրախուսում ենք, ասում ենք, որ եթե դու նորից ուզում ես շուկա մտնես,
մտի հետազոտությունը նայիր, վերցրի այն կազմակերպությունները, որոնք որ քեզ հետաքրքիր են, որոնք զբաղվում են նրանով, որ այն ամենով, ինչ քեզ իրապես հետաքրքիր է, ու կապվիր այդ կազմակերպությունների հետ։ Եվ ամենասկզբում մենք խոսացինք այն մասին, որ աշխարհագրության առումով մենք ազատություն ենք ստացել, որովհետև առցանց է, եւ խոսացինք այն մասին, որ սա հասնում է ամենահեռավոր մարզերը, համայնքները, գյուղերը, այ հետաքրքիր են մարզերի մեր բնակիչների ներգրավվածությունը, ինչ տվյալներ ունենք այդ առիթով եւ որքանով կարող ենք ոգևորվել Կարող ենք ոգևորվել։ Այստեղ կա լավ թվային կոմպոնենտ, որը որ մեր դաշտում է, այսինքն Վասալավի ես ասում շուրջ 1600-ից ավել կին մեզ մոտ մարզերից միմիայն մասնակցել է թվային գրագիտության զարգացման ծրագրի, որ արել ենք ՄԱԿ-ի զարգացման գրասենյակի հետ միասին, բայց այդտեղ կա նաև մի փոքր ավելի վատ ցուցանիշներ նարեկ։ Փաստային է, որ ամբողջ ոլորտի աշխատակիցներից ընդամենը 6%-ն է գտնվում մարզերում։ Իսկ 94%-ը այս պետությամբ աշխատում է Երևանից եւ եթե ընդհանուր նայենք, ինչա նաեւ կարեւոր հիմնադրամի գործունեությունը եւ մարզային ծրագրերը, որովհետեւ մենք ունենք երկու մուտք ընդհանրապես ոլորտ, տեխնոլոգիական ոլորտ, մեկը կրթության շնորհիվ, երբ որ բարձրագույն կրթությունը տեխնիկական օրինակ ստանում են մարզերում եւ մնում են մարզերում, որովհետեւ այնտեղ կա օրինակ աշխատաշուկա, որը ցավոք հիմա այդքան զարգացած չի։ Եվ երկրորդ տարբերակը դա կարիերայում փոփոխություն անող մարդիկ են։ Այսինքն այն մարդիկ, որոնք միգուցե նույնիսկ ինժեներական կրթություն ստացել են։ Կարող է կրթություն ընդհանրապես չեն ստացել, բայց բաց են նոր հմտություններին եւ իրենց պետք է աջակցել, որ իրենք իրազեկված լինեն, թե ինչ տարբերակներ կան ընդհանրապես կարիերայի զարգացման եւ այդ ֆունդամենտը տալ իրենց, որ հնարավորությունը իրենց մոտ լինի։ Վերապրոֆիլովորում։ Շնորհակալ ենք անչափ ձեր ծավալած գործունեության համար եւ հուսանք, որ ծրագրերը ել ավելի կմեծացնեն իրենց շրջանակը եւ մարզերում էլ ընդգրկվածությունը ել ավելի կմեծանա նաեւ աշխատաշուկայի դեպքում, որովհետեւ այլ հիմնադրամներ էլ կկարողանան փակել այդ խնդիրը։ Շնորհակալ ենք եւ մաղթում ենք ձեզ հիանալի կանաչ ճանապարհ եւ թող բոլոր ձեր գաղափարները իրականություն դառնան։ Մենք էլ այդ ճանապարհի ընթացքում միշտ պատրաստ ենք ձեզ հյուրընկալել Առավոտ Լուսոյի տաղավարում նորություններին ծանոթանալու համար։ Մերսի շատ։ Իսկ հիմա շարունակում ենք եթերը սիրելի հեռուստատողներ երաժշտությամբ։